Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տեսակապի միջոցով զրուցելու եմ Ուտրեխտի համալսարանի հետազոտող քաղաքագետ Հրայր Մանուկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան։ Բարև ձեզ։ Պարոն Մանուկյան, Հայաստան Դաշինքը այսօր երեկոյան հայտարարել է իր վարչապետի տեխնացուին, թեև մինչ այդ Ռոբերտ Քոչարյանը ակնարկել է, թե ով է լինելու իր ուժի վարչապետի տեխնացուն, բայց այնուամենայնիվ հասկանանք արդյոք խոսքը գնում է Ռոբերտ Քոչարյանի մասին եւ ինչ առաջարկով է Հայաստան Դաշինքը պատրաստվում ներկայանալ ընտրություններին, մինչ այդ մենք գիտենք, որ ըստ էության խոսում են երաշխավորված խաղաղության մասին, այդ մասին խոսեց նաեւ Ռոբերտ Քոչարյանը իր վերջին ոդքասթում էլ այդ միտքներ տանում, որ իրենք առաջարկելու են երաշխավորված խաղաղություն, ինչ ասել է երաշխավորված խաղաղություն եւ ինչ է կարծում, ինչ ձևաչափով կմասնակցեն ընտրություններին։ Ակնհայտ է, որ Քոչարյանն է լինելու Հայաստան Դաշինքի տեխնացուն, այստեղ կասկած չի կարող լինել, ինչ վերաբերում է նրա երաշխավորված խաղաղությանը, այստեղ կարծում եմ հետաքրքիր նրբություններ կան, որ արժի քննարկել։ Տեսեք, ինքը ասում է երբ որ ստորագրվեց օգոստոսի 8-ի համաձայնագիրը, մենք միանգամից ասեցինք, որ մեզ պետք է երաշխավորված խաղաղություն, միջազգային երաշխիքներ եւ երաշխավորող ինչ-որ պետություններ։ Եվ ինքը ասում է, որ մեզ պետք է խաղաղություն, որ կապված չլինի Նիկոլ Փաշինյանի, Ռոբերտ Քոչարյանի, չգիտեմ, այլ որևէ մեկի Ալիևի, Իլհամ Ալիևի անձի հետ, այլ այդ խաղաղությունը, եթե երաշխավորված է միջազգային երաշխիքներով ու պետություններով, լինի հարատև եւ կայուն, որ մենք չվախենանք միմյանցից։ Թվում է, թե առաջին հայացքից ինչ-որ տրամաբանական բան է ասում, բայց երբ որ ինքը ասում է, ուրեմն որպեսզի խաղաղությունը լինի անձից չկախված, պետք է ուրեմն մենք ունենանք միջազգային երաշխիքներ եւ երաշխավորող պետություններ, այ հենց այն պահին, երբ որ ինքը ասում է միջազգային երաշխիքներ եւ երաշխավորող պետություններ, պարզ է դառնում, որ ինքը ամբողջությամբ հակամարտության տրամաբանության մեջ է եւ այդ մոտեցմամբ ինքը ուղիղ գծով, լրիվ ուղիղ, նույնիսկ անուղղակի չէ, ուղիղ գծով Հայաստանը տանելու է պատերազմ։ Ինչի՞։ Հենց որ ինքը խոսում է միջազգային երաշխիքներ եւ երաշխավորող պետություններ, դա նշանակում է, որ եթե կողմերը միմյանց նկատմամբ այդպես հանդես գան, ասեն Հայաստան Ադրբեջանին ասի միջազգային երաշխիքներ են ինձ պետք, Ադրբեջանն է Հայաստանին ասի միջազգային երաշխիքներ ինձ է պետք, որում ինքը հենց այդպես էլ ասում է, որ երկու կողմերին էլ պետք են այդ երաշխիքները։ Սա հետևանք է նրա, որ կողմերը չեն վստահում միմյանց։ Սա շատ կարևոր հանգամանք է հասկանալու համար։ Դու երբ ես դու ուզում ինչ-որ բանի միջազգային երաշխիքներ, ասենք Հայաստանը կամ Վրաստանը հո միջազգային երաշխիք չեն ուզում իրար նկատմամբ, որ իրար վրա չեն հարձակվելու։ Աբսուրդ է, չէ՞, Հայաստանը Վրաստանի մտքով անգամ չի անցնի ինչ-որ միջազգային երաշխիքներ, որովհետև Հայաստանի բնակչությունը եւ Վրաստանի բնակչությունը, անկախ նրանից ով է լինելու Հայաստանի կամ Վրաստանի իշխանություն, լիարժեք վստահություն ունեն, որ կողմերը իրար վրա չեն հարձակվելու։ Հիմա, երբ որ այս Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացը տեղի է ունենում, դա տեղի է ունենում նրա համար, որ կողմերը, եթե իսկապես նպատակ ունեն երկարաժամկետ լիարժեք խաղաղության հաստատման, նրանք այնպիսի մի վստահությունը մթնոլորտ են ժողովուրդների միջև ստեղծելու, այնպիսի վստահություն է ստեղծվելու, որ Հայաստանում ով էլ գա իշխանության, Ադրբեջանում ով էլ գա իշխանության, այլևս իրար վրա հարձակվելու մտադրություններ չլինեն։ Այսինքն այստեղ է որ իր աբսուրդը իր ասացի եւ հակասությունը առաջ է գալիս։ Եվ որ դու ասում ես ինձ միջազգային երաշխիք է պետք կամ միջազգային երաշխավորող պետություն, դու անմիջապես ուղիղ ասում ես, որ դու կասկածում ես, որ ինչ որ մի պահի հակառակորդը քո վրա կարող է հարձակվի, ընդ որում սա ինքը ուղիղ էլ ասում է, ինքը որ այնտեղ խոսում է ուրեմն որ Ադրբեջանին էլ է երաշխավորություն, պետք ինչ ասում է աշխարհաքաղաքական մեծ փոփոխություններ կարող են լինել եւ ինչ որ պայմաններում հայկական կողմը կարող է շանս ստանալ ռևանշիզմը վերականգնելու։ Պատկերացնում եք ինքը ուղիղ դա ասում է, այսինքն ինքը
բանակցելուց Ալիևին էլ է ասելու արի միջազգային երաշխավորներ ու պետություններ գտնենք, որովհետև եթե միջազգային իրողությունները փոխվեն, մեր կողմը մենք շանս ենք ստանալու ռևանշիզմի, դա քո համար էլ է պետք։ Եվ որ դու այսպես ես մոտենում, Ալիևը բնականաբար մտածելու է, որ ինչ որ մի բանի Հայաստանը քո վրա կարող է հարձակվել։ Դրա համար Ալիևը այս պարզ բաներ է, իրականում շատ լավ հասկացել է, դրա համար ինչ է ասում Ալիևը։ Ալիևը ասում է, որ ոչ մի միջազգային երաշխիք բան ինձ պետք է որ ես իմանամ Հայաստանի ժողովուրդը Նիկոլ Փաշինյանի վարած խաղաղության կուրսը ընդունում է, համաձայն է դրան, թե չէ։ Եվ եթե այս համանadrությունում փոփոխություն է տեղի ունենում, ես համարում եմ, որ դա այո Հայաստանի ամբողջ ժողովրդի կամքն է։ Եվ դրանից հետո ինքը էլ ոչ մի ուրիշ միջազգային երաշխիքի կարիք չունի։ Եվ այդ միջազգային երաշխիք աշխարհաքաղաքական փոփոխություններ, բան, այստեղ էլ էլի Քոչարյանը լրիվ հակասում է իրեն։ Հիմա ասում է աշխարհաքաղաքական փոփոխություններ կարող են լինել ու Հայաստանը ռևանշիզմի շանս ստանա։ Դզեք, համ սա է ասում։ Հա? Ու որ ասում է ինչ որ միջազգային երաշխիքներ պետք է լինի։ Համ էլ մյուս կողմից էլ բան է անում։ Ասում է հենց այդ թող աշխարհաքաղաքական պետությունները եւ բաները մեզ տան երաշխիքներ։ Ինչ էլ տան աշխարհաքաղաքական ինչ որ խոշոր պետություններ կամ ինչ որ իր ասացի նման, հա, ինքը այնտեղ երկու բան է ասում։ Միջազգային երաշխիքներ եւ երաշխավորող պետություններ։ Ինչ էլ որ լինի, դա չի ապահովելու երկարատև խաղաղություն, որովհետեւ հենց նույն Քոչարյանի ասելով այդ աշխարհաքաղաքական իրողությունները կարող են փոխվել եւ այդ երաշխիքներն ու երաշխիք տվող պետությունների վիճակը կարող է այնպես փոխվել, որ եթե կողմերը իրար մեջ վստահություն չունենան, իրար վրա հարձակվելու են։ Պարոն Մանուկյան, իսկ ինչ միտում ունի այդ ռևանշի մասին խոսելը, որովհետև գիտեք, նման մտավախություններ իրականում Ադրբեջանն ունի եւ երբեմն այդ մտավախությունների մասին նաեւ բարձրաձայնում է։ Հիմա Ռոբերտ Քոչարյանը ուղիղ տեքստով է ասում, որ կարող է գան որոշակի շրջանակներ, որոնք ռևանշի հնարավորություն ունենան եւ իրականացնեն։ Սա ինչի մասին է։ Սա արդյոք նաեւ Ադրբեջանին որոշակի ազդակ չի տալիս կամ այն երաշխավոր կողմին, այն երաշխավոր պետությանը, որ թե Ադրբեջանը, թե Հայաստանը քո կարիքը ունի կամ ունենալու է։ Սա ինչի մասին է խոսում։ Ինչ նպատակ ունի։ Տեսեք, երբ որ Քոչարյանը էս է ասում, որ մեզ պետք են միջազգային երաշխիքներ եւ երաշխավորող պետություններ։ Եվ ինքը այդ մոտեցման հիմքում ուղիղ ընկած է այն, որ չկա որևէ վստահություն, որ առանց միջազգային երաշխիքների եւ զսպումների Հայաստանը չի հարձակվելու Ադրբեջանի վրա, ինքը ուղիղ ասում է Ադրբեջանին, որ հենց հարմար իրավիճակ լինի, ես քո վրա հարձակվելու եմ։ Չնայած մյուս կողմից ինքը ասում է դու միջազգային երաշխիքներ ապահովի նաեւ քո համար, բայց մյուս կողմից էլ այդ միջազգային երաշխիքները մի օր կարող են հոդս ցնդել, որովհետեւ աշխարհաքաղաքական փոփոխություններ են լինելու եւ ինքը այդ բանի շանս է ստանալու Հայաստանը, եթե իր ղեկավարությամբ լինում, շանս է ստանալու հարձակվելու Ադրբեջանի վրա, էլի ինչ որ բարաբար հարձակվելու, հա։ Իր մոտեցումը սա է։ Բայց ինքը սա ներկայացնում է այնպիսի փաթեթավորմամբ, թե իբր այս պահի հաստատվող Նիկոլ Փաշինյանի բերած հաստատած խաղաղությունը դա երկարաժամկետ չի կարող լինել, իսկ այդ Իրանը, որ ինքը անում է, դա երկարաժամկետ կարող է լինել, բայց ինչի է ինքը այսպես ասում։ Հնարավոր է, որ ինքը հասկանում է այս ամեն ինչը, ինչ որ ես ասեցի, այսինքն հասկանում եմ, որ ինքը այն պահից, երբ որ ասում է մեզ միջազգային երաշխիք է պես, վերջացավ, դա պատերազմի տանող ճանապարհ է։ Դա ցույց է տալիս, որ դու ուզում ես պատերազմ եւ տանելու ես պատերազմի։ Հիմա ինքը այդ պահը, որ ասում եմ միջազգային երաշխիքի երաշխավորող պետությունները պետք, միգուցե ինքը առանց այսպես իրականում ինքը խաղաղություն ուզում է, բայց քանի որ հակամարտության տրամաբանության մեջ է իր մտածողությամբ, իր աշխարհայացքով, իր ամեն ինչով, ասում է այն ազնվորեն ինչ որ մտածում է, բայց դա իրականում, ասենք, պատերազմի տանող գիծ է ու ինքը չի հասկանում, որ այդ իր մոտեցումը ուղիղ գծով պատերազմի է տանում։ Միգուցե չի հասկանում։ Երկրորդ տարբերակն է, որ ինքը շատ լավ էլ հասկանում է, շատ լավ էլ հասկանում է, թե ինչ է անում, բայց դիտավորմամբ է անում, գիտենալով, որ Հայաստանի ժողովրդի ճնշող մեծամասնության կամքը այն է, որ խաղաղություն լինի եւ հարատև խաղաղություն լինի։ Եվ ինքը ուղղակի դիտավորյալ մոլորեցնում է Հայաստանի հանրությանը,
Առաջին հայացքից այսպես իբր թե երկարաժամկետ կայուն խաղաղության մասին խոստում տալով, որ ասում է երաշխավորված խաղաղություն, այդպես փորձում է խաբել այդ մարդկանց, իրականում այն մոտեցումը առաջ տանելով, որը որ ուղիղ գծով պատերազմի է տանելու, սա է ընդհանրապես այստեղ։ Եվ մեր խնդիրն է, մեր խնդիրն է ուղղակի հանրությանը ցույց տալ, բացատրել, որ երբ որ այդ մարդը ասում է երաշխավորված խաղաղություն, դա ուղիղ գծով պատերազմի տանելու մոտեցում է։ Հիմա թե ինքը դա դիտավորյալ է անում, թե ինքը առանց հասկանալու է անում, էլ արդեն հանրությունը պետք է կողմնորոշվի, այդ նշանակություն չունի հիմա դիտավորյալ է անում, թե ուրեմն առանց հասկանալու է ասում երաշխավորված խաղաղություն։ Այնուամենայնիվ հասկանանք, թե ով է ընդդիմության հավաքական, այսպես ասած, վարչապետի տեխնացուն, որովհետև որքան էլ Ռոբերտ Քոչարյանը նման թեզերով, ոդքասթով բարբերաբար հանդես է գալիս ամենատարբեր հարցազրույցներով, բայց մենք տեսնում ենք, որ հիմնական կոնսոլիդացիան տեղի է ունենում Սամվել Կարապետյանի եւ նրա, այսպես ասած, ուժեղ ուժի շուրջ նման հայտարարություն արեց օրերս անգամ առաջին նախագահը Լևոն Տեր-Պետրոսյանը, ՀԱԿ-ը, որ անգամ վարչապետի տեխնացու ունի եւ առաջադրվում է ընտրություններին, խորհուրդ է տալիս կոնսոլիդացվել եւ կամ համախմբվել Սամվել Կարապետյանի ուժի շուրջ, նաեւ ինչպես հասկանալ այս իրավիճակը։ Տեսեք, հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել այդ ընդդիմության դաշտում այն առումով, որ ակնհայտորեն Քոչարյանի ուժը չէ, որ հավաքելու է ընդդիմադիր դաշտի առավելագույն ձայները, այսինքն այնպես չի լինելու, որ 2021 թվականի նման իր ղեկավարած ուժը հավաքի անկնի առաջի տեղ։ Ես Նիկոլ Փաշինյանը մեծ վստահություն ունի, որ նրանք ընդհանրապես կարող է խորհրդարան չանցնեն, բայց ես այդքան լավատես չեմ։ Ես կարծում եմ Քոչարյանը կանցնի խորհրդարան եւ հնարավոր է որ երկրորդ ամենախոշոր ուժը լինի։ Հիմա տեսեք, բայց այդ Սամվել Կարապետյանը որևէ տարբերակ չունի լինելու Հայաստանի վարչապետ այն առումով, որ անհնար է որ բոլոր ընդդիմադիր ուժերը միասին ունենան ազգային ժողովի տեղերի 2/3-ը եւ փոխեն սահմանադրությունը այն ձևով, ինչ ձևով որ այդ Կարապետյանի ուժից հայտարարել են։ Այսինքն լավագույն տարբերակը նրանց համար առավելագույնը ինչ ընդդիմադիր ուժերը կարող են հավակնել այն է, որ ուրեմն իրենք բոլորով միասին, խորհրդարան անցած ընդդիմադիր ուժերը բոլորը միասին հավաքեն ունենան ավելի շատ տեղ ազգային ժողովում, քան թե քաղաքացիական պայմանագիրը կամ այնտեղ մի քանի առողջ կոնստրուկտիվ այլ ընդդիմադիր ուժեր, հա։ Հիմա պատկերացրեք Կարապետյանը, Ծառուկյանը, ուրեմն Քոչարյանը միասին հավաքում են ավելի շատ, քան ասենք քաղաքացիական պայմանագիրը, հանրապետություն կուսակցությունը կամ այլ արևմտամետ ուժեր, հա։ Այս դեպքում ինչ իրավիճակ է ստեղծվում։ Չի կարող Սամվել Կարապետյանը դառնա վարչապետ, որովհետև ինչպես ասեցի, չի կարող տեղերի այդ 3 միասին չեն կարող տեղերի 2/3-ը հավակնել, դա գրեթե անհնար է։ Ուրեմն ինչ այդ իրավիճակում, եթե Մոսկվան չմիջամտի եւ ինչ որ բաներ հրահանգներ չտա, ինձ թվում է, որ Կարապետյանի ուժի միջից կփորձեն ինչ որ մեկ այլ տեխնացուի դարձնեն Հայաստանի վարչապետ, օրինակ հենց այդ նախկին Կարեն Կարապետյանի որդին են, որ հիմա շատ ակտիվ է, չեմ հիշում։ Նարեկ Կարապետյանը։ Այո, օրինակ Նարեկ Կարապետյանը կամ այդ իրենց միջից ինչ որ մեկին, ընդ որում տեսեք ՀԱԿ-ի այստեղ միանալը նաև իմանալով թե Լևոն Տեր-Պետրոսյանը իր պատկերացրածով ինչ խորամանկ քաղաքականություններ է վարում, հիմա ես վստահ եմ, ես չեմ խոսացել այնց, բայց վստահ եմ իրանք իրար մեջ այնտեղ խոսելուց բան են անում, որ այն հենց լինի Քոչարյանի դեմը առնեն, չթողնեն, որ հանկարծ Քոչարյանը լինի վարչապետ, որովհետև իրանք էլ տեսնում են, որ ուրեմն եթե այդ առաջին տեղը գրաված ուժից չի լինելու վարչապետ, ուրեմն երկրորդ տեխնացուն լինելու է Քոչարյանը, որը Ռուսաստանից եթե կանչեն, այս բոլոր ռուսամետ եւ ավտորիտար եւ ես չեմ վախենա այդ տերմինը օգտագործելուց, որպես նկարագրական իմաստով թալանի եւ պատերազմի ուժեր։ Այդ թալանի եւ պատերազմի ուժերի ներկայացուցիչներին, որ կանչեն, իրենք բնականաբար Մոսկվայում ամենահարմարը ես կարծում եմ գտնելու են, որ Քոչարյանն է լինելու, որտեղ Քոչարյանն է, որ կարողանում է
ռուսական շահերը լիարժեք հասկանալ եւ դրանք ներկայացնել։ Քոչարյանը ունի այդ գաղափարական լեզվական կարողությունները, որ դա անում է, իսկ մնացած բոլորը ոչ մի բան չեն հասկանում այնտեղ։ Հիմա այսինքն երկու իրավիճակ է ստացվում, կամ ՀԱԿ-ը կկարողանա այնտեղ եթե ինչ-որ տեղ ունենա, չեմ կարծում տեղ ունենա, բայց կարողանա ինչ-որ բաներ անել, այնտեղ նաև ռուսների հետ իրենք էլ են մոտիկ, չէ, իրենք էլ են այնտեղից հրահանգավորվում հիմա, ովքեր որ մնացել են։ Ուրեմն կարողանան այնպես անեն, որ խանգարեն Քոչարյանը չլինի, այդ դեպքում ինչ-որ մի հատ անկարող մեկը, հենց այդ Նարեկ Կարապետյանը կամ այդ ուժից ինչ որ որևէ մեկը կարող է հայտնվել վարչապետի աթոռին կամ էլ ՀԱԿ-ը կկարողանա համոզել ռուսներին կամ ռուսները ինչ-ինչ պատճառներով դա եթե ՀԱԿ-ը կարողանա համոզել ռուսներին կներեք այդ սցենարի դեպքում ՀԱԿ-ը կհամոզի կամ ռուսները ինչ-ինչ պատճառներով կորոշեն որ չէ Քոչարյանը հարմար չի ինչ որ մի հատ անկարող ու տգետ մեկին կնշանակեն Հայաստանի վարչապետ բայց շատ հավանական է որ ռուսական կողմը Նարեկ Կարապետյանի այդ ուժին, Սամվել Կարապետյանի ուժին ասի որ չէ ամեն դեպքում Քոչարյանը պետք է լինի, որովհետև Քոչարյանն էլ եմ ասում Ռուսաստանի շահերը ամենալավագույնը հասկացող եւ ներկայացնողն է եւ կոնցեպտուալ առումով ինքը հասկանում է շատ բաներ, որ մյուսները այդ դաշտում բազվզողները ոչ մի բաներ չեն հասկանում։ Հիմա թե որը կլինի, այդ արդեն ես հույս ունեմ, որ բանը դրան չի հասնի, եւ այդ ուժերը միասին չեն հավաքելու ավելի շատ ձայն, քան քաղաքացիական պայմանագիրը։ Պարոն Մանուկյան, ձեր խոսքում հետաքրքիր բառակապակցություն ասացիք, եթե Մոսկվան միջամտի կամ եթե Մոսկվան չմիջամտի, այնուամենայնիվ հասկանանք ինչ միջամտությունների մասին է խոսքը, արդյոք ակնհայտ է արդեն, որ Մոսկվան այնուամենայնիվ ամեն կերպ փորձելու է միջամտել ընտրություններին եւ փորձելու է ազդել նաեւ ընտրությունների արդյունքների վրա, ինչու եմ նման հարց տալիս, որովհետեւ ընդդիմադիր շրջանակները հատկապես դաշնակցությունից վերջին շրջանում շատ են խոսում արևմտյան միջամտության մասին, ասում են, որ նույն հիբրիդային պատերազմի դեմ տրամադրվող այդ գումարը իրենք ընկալում են այնպես, որ դա միջամտություն է, որևէ երկիր իրավունք չունի միջամտելու, բայց օրինակ ռուսական միջամտության մասին որևէ խոսք չի հնչում, որևէ քննադատություն չի հնչում։ Հիմա հասկանանք ինչ միջամտության մասին է խոսքը, ինչ ծավալի միջամտության։ Տեսեք, արտաքին հետախուզական ծառայությունը շատ հստակ ասել է, որ Հայաստանի քաղաքացիները, ովքեր որ գտնվում են Ռուսաստանի անուն չի տվել, բայց դե ակնհայտ է, էլի, որ Ռուսաստանի նկատի ուներ, որ Ռուսաստանում գտնվող Հայաստանի քաղաքացիների գործարարների նկատմամբ կարող են լինել ուրեմն ճնշումներ, որպեսզի նրանք Հայաստանում գան քվեարկեն։ Ես նաև երեք լսեցի Դանիել Լեոնիսյանի հարցազրույցը, որտեղ նա հստակ ասում է, որ իրենք տեղեկություններ ունեն եւ իրենք արդեն անցած տարվա ամառվանից հետևում են այս ամեն ինչին, որ Ռուսաստանի գաղտնի ծառայությունները այցելում են Հայաստանի գործարարներին Ռուսաստանի ամենատարբեր տեղերում եւ հրահանգներ են տալիս արդեն որ դուք ձեր փողերով պետք է պատրաստեք Հայաստանի քաղաքացիներին տանեք ու քվեարկել տակ ու եթե անկարծ մեր ուզածը չլինի ուրեմն ձեր համար շատ վատ կլինի ստանդարտ է ռուսական միջոցները ուրեմն մեկը դա է այդ տեսակետից Նիկոլ Փաշինյանը որ ասում է թող անեն գալու են մեկա մեծամասնությունը ինձ են քվեարկելու ես չեմ կիսում Փաշինյանի այդ լավատեսությունը որովհետեւ Փաշինյանը ելնում է այն սկզբունքներից, որ 18 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանում մարդկանց գիտակցությունը այնքան է զարգացել, որ մարդիկ իսկապես արդեն ճնշումներով չեն գնա եւ քվեարկի։ Այդ առումով հայաստանցիների մեծամասնության պարագայում Փաշինյանը ճիշտ է, բայց Ռուսաստանի մեր հայրենակիցների պարագայում ես չեմ ուզում վիրավորած լինել, բայց քանի որ իրենք գտնվում են ռուսական միջավայրում, իսկ ռուսական միջավայրը դարել է ել ավելի ավտորիտար 2017-18 թվականից հետո, ընդ որում այդ մարդկանց մեծամասնությունն էլ Հայաստանից գնացել է մինչև 18 թվականը, իրանց գիտակցությունը դեռևս այն կիսաավտորիտար Հայաստանի քաղաքացիների այսպես մոտ տիրող այդ վատ բարքերի ու գիտակցությանն է նման, վատ բարքերի դրսևորումներն են, գիտակցությանն է նման եւ նրանք վախենացող մարդիկ են։
Հետո նրանք կապված են Ռուսաստանի հետ, իսկ իրանք տեսնում են Ռուսաստանը ինչ ավտորիտար երկիր է, որ չեն կարող նույնիսկ մարդիկ իրանք դրանը բացել եւ իրենց կարծիքը ասել, որը մի քիչ շեղվի հանկարծ պաշտոնականից։ Երբ որ այդ մարդկանց գալիս են ու այստեղ այնտեղ այդ կառույցները ասում են պետք է գնաք մեր ասածով քվյարկեք, իրենք ինչքան էլ ուզում են դու Հայաստանում ասես քվյախցում դու միայնակ ես։ Հա, մի 10-20%, լավ, մի 30-40% լավագույն դեպքում կարող է իսկապես ազատ զգա եւ այդ ձև քվյարկի, բայց այն մեծ մասը ես վստահ եմ, որ իրենք ազատ չեն լինելու եւ իրենք ուղղակի քվյարկելու են ում որ հրահանգ է գալիս։ Սա մեկ։ Սա առաջին վտանգն է, որը Ռուսաստանից գալիս է եւ ես կարծում եմ սա իրականում ամենամեծ եւ ամենաառարկայական թվացող վտանգն է։ Մյուս վտանգը այդ ինֆորմացիոն արշավներն են, ավելի շատ դեզինֆորմացիոն արշավները, ճշգրիտ բառը դա է, երբ որ բացարձակ կեղծ տեղեկություններ են հրապարակում, ասենք ինչ որ թուրքական մամուլում, չգիտեմ, ֆրանսիական իբր թե մամուլում, բայց իրականում ռուսական սարքած ինչ որ բաներ են, ու հետո դա տարածում են Հայաստանում իրենց այդ ուժերին պատկանող մարդկանց եւ լրատվամիջոցների միջոցով ու անընդհատ ահաբեկում են հանրությանը, անընդհատ խաղում են հանրության նուրբ լարերի վրա։ Իրենք դարերով սովորել են դրանք, խաղալ հայերի եւ ոչ միայն հայերի, ադրբեջանցիների, մյուս փոքր ժողովուրդների նուրբ լարերի վրա իրար դեմ հանել, քաոս ստեղծել, որպեսզի այդ քաոսի վրա իրենք ինչ որ ազդեցություն կարողանան ունենալ։ Ուրեմն դա են անում եւ դրա դեմը պաշտպանվելու համար Հայաստանը արդեն ինչ որ միջոցներ փորձում է անել։ Մյուս ճանապարհը այն է, որ իրենք նաեւ այդ մոբիլիզացիան, որ ապահովում են, փորձում են ապահովել Ռուսաստանում բնակվող հայերի շրջանում, իրենք նաև կարողանան ստիպել, որ հսկայական փողեր ուղարկվեն Հայաստան, Իոքուտ կամ Քոչարյանի կամ ուրեմն Սամվել Կարապետյանի կամ բոլորին միասին, հա, մի քիչ փող սրան տան, մի քիչ փող նրան տանես անեն։ Այս տեսակետից է, որ ես կարծում եմ, որ Հայաստանի գործող իշխանություն ու կառավարությունը բավարար ջանքեր դեռևս չի գործադրում, որտեղ ես մեծ վստահություն ունեմ, որ եթե Հայաստանի իշխանությունը կարողանա թույլ չտալ օրենսդրական մակարդակով, բոլոր օրենքների ծակուցուկերը փակելով, ուղղակի թույլ չտալ, որ այդ Ռուսաստանի եկող հսկայական փողերը կամ թեկուզ Ռուսաստանը չեկող այդ Սամվել Կարապետյանը Հայաստանում էլ լիքը փողեր ունի, կամ Ծառուկյանը Հայաստանում էլ լիքը փողեր ունի։ Եթե կարողանա Հայաստանի իշխանությունը թույլ չտալ, որ նրանք փող ծախսեն քաղաքական նպատակներով, իսկ այդ թույլ չտալ, որ միլիարդավոր դոլարներ կամ թեկուզ հարյուրավոր միլիոնների դոլարներ ծախսվեն քաղաքական նպատակներով, դա շատ կարևոր սկզբունք է։ Դեմոկրատիայի այս պահեդրությամբ երևի կարելի ասել ամենակարևոր սկզբունքն է, որ ամբողջ աշխարհում եւ հատկապես ակադեմիայում ընդունված է։ Ուրեմն, եթե Հայաստանի կառավարությունը կարողանա թույլ չտալ դա, ես էլի մնում եմ իմ այն տեսակետին, որ շատ հնարավոր է, որ նույնիսկ այդ Սամվել Կարապետյանի ուժը խորհրդարանում չհայտնվի։ Ես այդ կարծիքին եմ, միգուցե սխալվում եմ, բայց ես վստահ եմ, եթե իրանք փող չկարողացան ծախսել, ու մարդիկ, ովքեր որ հիմա այդտեղ հավաքվել են, դրանց ակնհայտ է, որ մեծամասնությունը, ճնշող մեծամասնությունը, եթե ոչ բոլոր, ինչ որ փողի ակնկալիք ունեն։ Նրանց ընտրողներն էլ այն հույսով են ընտրելու, եթե ինչ որ ազնիվ մարդիկ են ուզում են, որ լավ լինի, չեն խորանում պատերազմ, խաղաղություն, Ռուսաստան, արևմուտք, դեմոկրատիա, ավտորիտարիզմ, այդպես բաների մեջ չեն խորանում, ուզում են ինչ որ լավ ապրել, մտածում են դե հարուստ մարդ ընտրենք, կգա մենք Հայաստանանք, հա, այսպես միամիտ պատկերացումներ ունեն։ Ես կարծում եմ, որ այդպիսի միամիտ պատկերացումներով մարդիկ շատ փոքր տոկոս իրականում կկազմեն, ու երբ որ այդ մարդիկ էլ տեսնեն, որ իա, փաստորեն այդ Սամվել Կարապետյանը փող չի ծախսում, չի կարողանում ծախսել կամ չի ուզում ծախսել կամ իրանց համար էլ կարևոր չի։ Իրանք էլ նույնիսկ կհրաժարվեն եւ չեն գնա այդ ուժի հետևից, հասկանում եք։ Դրա համար ես շատ մեծ կարևորություն եմ տալիս այս հանգամանքին։ Իմ կարծիքով սա ամենակարևոր խնդիրներից մեկն է, ու սա ոչ միայն այսօրվան է վերաբերվում, սա նաև վերաբերում է նաև նկատի ունեմ մեծ փողին թույլ չտալը, որ քաղաքական ազդեցություն ունենա։ Սա վերաբերում է նաև Հայաստանի հետագա տասնամյակների զարգացմանը, եւ ես կարծում եմ, որ սա շատ կարևոր ու լավ լուծում կլիներ, բայց չգիտեմ, դժվար լուծում է եւ այս պայմանությամբ չեմ տեսնում, որ իշխանությունը այդպես մեծ կամք ունի եւ փորձում է մեծ փողի ազդեցությունը լիարժեք չեզոքացնել քաղաքական ազդեցությունների վրա։
Պարոն Մանուկյան, քանի որ վերջերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը Եվրոպական խորհրդարանում իր ելույթում խոսելով խաղաղության ու ժողովրդավարության մասին ասաց, որ Հայաստանում կան նաև պատերազմի կուսակցություններ, այդ թվում նախկին նախագահները, նրանց կապը որոշ եկեղեցականների հետ հատուկ ընդգծեց։ Տեսեք, երբ որ խոսում ենք Ռուսաստանում մարդկանց վրա ճնշումների, նրանց մոբիլիզացնելու, ընտրություններին ընդառաջ նրանց Հայաստան բերելու եւ ըստ իրենց ցանկության ընտրություն կատարելու մասին, ինչ է կարծում, որոշ հոգևորականներ, եկեղեցականներ նույնպես ներգրաված են այդ ճնշման գործիքներ կիրառելու գործում կամ նրանց մոբիլիզացնելու գործում, նկատի ունեմ նույն Ռուսաստանի եւ նոր Նախիջևանի թեմի առաջնորդին Եզրաս Ներսիսյանին, որը գիտեք, աչքի է ընկնում ընդդիմադիր կեցվածքով պարբերաբար քննադատում է օրվա իշխանություններին։ Հիմա ինչ եք կարծում, նաեւ որոշ հոգևորականներ, այդ թվում Եզրաս Ներսիսյանը կարող է նման գործընթացներում ներգրաված լինել եւ նաեւ նրա միջոցով փորձեն կազմակերպել այդ մոբիլիզացիան, ինչու՞ չէ նաեւ որոշակի շրջանակների վրա ճնշումները։ Իհարկե, ակնհայտորեն ներգրաված են եւ ես հավատում եմ Դանիել Իոնիսյանին, որը հստակ ասաց, որ երբ որ այդ հավաքները կամ ճնշումները ռուսական կողմից ծառայությունները կազմակերպում են տեղի հայկական համայնքների հետ, շատ հաճախանում է նաեւ եկեղեցու տարածքում։ Այստեղ երկրորդ կարծիք չի կարող լինել։ Տեսեք, Հայաստանի առաքելական եկեղեցին իր բնույթով չափազանց ավտորիտար, այդ եկեղեցու սպասավորները իրենց մտածողությամբ չափազանց այսպես միջնադարյան պատկերացումներ ունեցող մարդիկ են, ընդ որում նույնիսկ նրանք, ովքեր որ դեմ են հիմա Կտրիչ Ներսյանին, հա, իրենք խոսում են, մենք տեսնում ենք, այն մեկը որ ասել էր, թե իր երազած բան, ուրեմն ղեկավարը Կադիրովն է, բան, տեսակի մենք տեսնում ենք, էլի, թե ինչ բան են, կամ այն մեկը ինչ որ Պլատոնի բաներ էլի, պրտեխելոկ բաներ ասում, բայց ակնհայտ է ինչ աստիճանի տգետ է, էլի։ Այդ կառույցը տգիտության, խավարամտության, ավտորիտարիզմի եւ ժամանակակից աշխարհի բարոյական նորմերի տեսակետից վատագույն նորմեր մարմնավորող մի կառույց է։ Այդ կառույցը եւ ինքը իր բնույթով, իր այդ կենսակերպով ամեն ինչով շատ հարմար է Ռուսաստանի կողմից օգտագործվելու համար, որովհետեւ Ռուսաստանն էլ այսօր դարել է աշխարհի խավարասեր, չգիտեմ ինչ բառեր օգտագործեմ, ամենավատ եւ մարդկության բարոյականության տեսակետից եւ ուրեմն իր քաղաքացիների տեսակետից ամենավատ երևույթները մարմնավորող մի պետություն, մի կենտրոն, որի բնական դաշնակիցն է Հայաստանի առաքելական եկեղեցին։ Այնպես որ այստեղ ես չեմ պատկերացնում ինչ որ մի սցենար, որ այդ Հայաստանի առաքելական եկեղեցին, այդ իր հիերարխիկ դրվածքով, այդ խավարամտությամբ ու ստրկամտությամբ, իր սպասավորներով հանկարծ ու դիմադրի Ռուսաստանին կամ չծառա, իրենք են վազելու բան անելու, իրենք են վազելու ասելու բան, ասեք մեկ, թե ոնց կարողանանք ձեզ ծառայել, ինչ մի լավ ծառայություն մատուցել։ Այսինքն այնուամենայնիվ այն համոզմանն եք, որ Եզրաս Ներսիսյանը ուղիղ մասնակցություն է ունենալու այդ բոլոր գործընթացներին։ Եզրաս Ներսիսյանի դեպքում ես վստահություն ունեմ, որ ինքը մասնակցում է, բայց հարցը մենակ Եզրաս Ներսիսյանը չի։ Եզրաս Ներսիսյանը վաղ կարող է մահանալ, հա, ներողություն արտադրության կամ չլինել։ Կամ Կտրիչ Ներսիսյանն էլ վաղը կարող է, ասենք, մահանալ չլինել, բայց այդ կառույցը այնպիսի փթած ու տգիտության որջ դառած մի արատավոր կառույց է, որ ես տարբերակ չեմ տեսնում, թե ինքը ոնց կարող է չմիջատել։ Միակ տարբերակը այն է, որ Հայաստանի կառավարությունը մինչև ընտրությունները հեռացնի Կտրիչ Ներսիսյանին Էջմիածնից, եւ որ հեռացնի այդ հաջորդ եկողը ով էլ որ լինի, նշանակություն չունի։ Էլի լինելու է տգետ, խավարամիտ, մճնադարյան պատկերացումներով, ով էլ լինի, այդ է լինելու։ Եվ այդ կառույցն է տենց հիերարխիկ մնալու է, բայց գոնե զսպված կպահեն իրանց, կվախենան արդեն, որտեղ իրանք մենակ տենց չոր ուժն են հասկանում։ Ու եթե հիմա Փաշինյանը
հերացնի կտրիչ ներսյանին էջմիածնից, իրենք կարող է վախենան արդեն։ Փաշինյանը հերացնի են եկող հաջորդ եկողին էլ ասի նայ խելոք մնա Ռուսաստանում հանկարծ չտեսնեմ, չիմանամ, չլսեմ, չտեսնեմ, որ այնտեղ Ռուսաստան հակու ծառայությունների հետ ինչ որ արիշ-վերիշներ է կանում, ինչ որ բաներ է կանում, հա։ Դե Փաշինյանը այսպես կոշտ կոպիտ ասի այդ կտրիչին հերացնելուց հետո իրենք կարող է զսպված մնան։ Եվ ուղղակի չհամարցակվեն ինչ որ հակապետական, հակահայկական գործողություններ անել։ Բայց որ իրենց բնույթով այտենց խավարամիտ ու տգետ ու այտենց հիերարխիկ, ավտորիտար, վտանգավոր կառույց են, դա հստակ է եւ որ չեն փոխվելու, ես դրանում էլ որևէ կասկած չունեմ։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան։ Նելու են Ռուսաստանի բնական դաշնակիցը ու շարունակելու են մնալ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, ես էլ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ տեսակապի միջոցով զրուցում էի Ուտրեխտի համալսարանի հետազոտող քաղաքագետ Հրայր Մանուկյանի հետ, կհանդիպենք։